Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայտնի արտաքին իրողություններով պայմանավորված 2022 թվականից ոսկու վերարտանումը Հայաստանի քեշտակի աճել է և իր պիկին հասավ 2024 թվականի հունվար-ապրիլին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճելով 9 անգամ։ Այս նույն ժամանակահատվածում Ռուսաստանի հետ առևտրաշրջանառությունն աճել է 3.1 անգամ։ Իդեպ տեսակարարի շիրը մեր երկրի ընդհանուր արտաքին առևտրի մեջ 35%-ից դառնալով 46%։ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառությունը աճել է 7.3 անգամ։ Այսինքն, ռուսական ոսկին որոշ տնտեսվարողներ, օգտվելով ԱՄՆ ցածր դուրքերից և ստեղծված արտաքին հնարավորություններից, վերարտանել են Միացյալ Էմիրություններ, տևական ժամանակ ստանալով գերշահույթներ։ Այս տարվա կեսին բարձրացրեցիք պետական տուրքը, որի հետևանքով ոսկու վերարտանման թռիչքաձև աճը ուղղակի վերացավ, այս անգամ էլ առաջացնելով մեր երկրի տնտեսական էական ցնցումներ և շեշտակի անկում։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը այս տարվա ապրիլին 13.2% էր, որը շուրջ 2.5 անգամ նվազել է օգոստոսի ցուցանիշի համեմատ։ Հիմա հարցերը. Ինչու ձեր կառավարությունը շուրջ 2.5 տարի ոտքը կաղ գծելով, առաջացնելով պետական բյուջեի տասնյակ միլիոնավոր դոլարի հնարավոր եկամուտների կորուստ, առաջացրեց այդպիսի կորուստ, իսկ որոշ տնտեսվարողների համար համապատասխանաբար գերշահույթ ստանալու հնարավորություն։ Երկրորդ, ոսկու վերարտանումը կանխելուն ուղված, եղել է արդյոք արտաքին միջամտություն հայտ կենտրոններից։ Երրորդ, որոնք են այդ ընկերությունները, ովքեր են դրանց իրական սեփականատերերը և նրանց հնարավոր կապն ու ենթադրյալ հովանավորությունը իշխանամերձ շրջանակներից։ Եվ չորրորդ, պետական տուրքը բարձրացնելիս նպատակադրել էիք ոսկու վերամշակման արժեշղթան երկարացնել և լրացուցիչ տնտեսական օգուտներ ապահովել մեր երկրի համար, սակայն փաստացի միայն վերացավ ոսկու վերարտանումը, առաջացնելով տնտեսական կայուն աճի լուրջ և լրացուցիչ ռիսկեր։ Պարոն Ավետարան, խնդրում եմ հետևեք էլի ժամին, չընդհատեմ։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, ամեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն։ Նախ նշեմ, որ պարոն Ավետիսյան, մի շարք պնդումներ, որոնք ձեր կողմից արվեցին, պարզապես սխալ են։ Հետևյալը, նախ առաջինը, ըստ էության այդ տուրքի մեխանիզմը այլ եղանակով մինչ այդ էլ կար, և մենք այո տուրքը դրեցինք, որպիսի մի կողմից կառավարենք այդ գործընթացը, մյուս կողմից պետական բյուջեի եկամուտներ ավելանան, և երրորդը այո, որպիսի Հայաստանում ոսկու վերամշակման արտադրական շղթան երկարացվի, և դա իր արդյունքը տվել է, և արդյունքները երևում են նվիճակագրության համապատասխան վիճակագրությամբ և ազգային վիճակագրական ծառայության բոլոր թվերը դրա մասին են ապահովում, որ և պատրաստի ոսկու արտադրանքի աճը էական աճ ունենք և կիսապատրաստուքի մեջ էական աճ ունենք։ Մյուս պնդումը, որը սխալ է, դա հետևյալն է, որ զրոյացել է վերաարտահանման գործընթացը, չի զրոյացել, այժմ էլ կա և այդ գործընթացը շարունակվում է։ Եվ այստեղ չգիտեմ որտեղից ձեզ այդ տվյալները, վիճակագրությունը հենց նրա մասին է, որ խոսում է, որ կա այդ գործընթացը և մենք այդ լիցենզիաները այսօր էլ տալիս ենք։ Հաջորդը դուք խոսեցիք իրական սեփականատերերի, իրական տերերի մասին, անկեղծ ասած ես չգիտեմ ովքեր են, մեզ բացարձակապես դա չի հետաքրքրում, և եթե ձեզ հետաքրքրում է, երևի ձեր խմբակության կողքերը, որ միշտ լավ նայեք, կարող է գտնեք էլ։ Արձագանք։ Նախ, իմ ձևակերպումները վերարտադրելով ասում եք սխալ պնդումներ, անհասկանալի է, որովհետև իրականում ասեցիք գրեթե նույնը, ես ասում եի թռիչքաձև աճն է վերացել, ոչ թե վերարտահանում ընդհանրապես, կարելի էր ուշադիր լսել, ինչևէ, լավ այդ բան հեգնանքները թողենք մի կողմ, հանրությանն է հետաքրքրում, ինչ չի հետաքրքրում, հանրությանը հետաքրքրում է հետևյալը, այդ ոնց եղավ 2.5 տարի, հետո դուք, եթե լավ բան է, ինչ եք դեմա առել, եթե վատ բան էր և պետական բյուջեի եկամուտների կորուստ էինք ունենում, 2.5 տարի ինչ եք ուշացնում, հետո ազգային ժողովի
հանձնաժողովում այդ նախագիծը քննարկվեց, նորից հետաձգվեց եւ այլն։ Այսինքն, եթե 2.5 տարի հետո եք հասկացել, որ լավ բան է, այդ այլ հարցա։ Հիմա կոնկրետ խնդիրը վերաբերում է ոչ թե սեփականատերերի անուն ազգանունը, այլ ոնց որ կարծում եմ լավ հասկացաք, հետաքրում է արդյոք կար թե չկար իշխանամերձ շրջանակներից կոնկրետ հովանավորություն, որ այդ դերշահույթները ստանալու համար ժամանակին եկամուտներն էլ դրա փոխարեն այն հնարավոր եկամուտները լրացիչ մենք չունեցանք։ Շնորհակալություն, պարոն Պապոն, համեցեք։ Նախշեմ, որ 2.5 տարի առաջ նման գործընթաց չի եղել, ոչ էլ 1.5 տարի առաջ, եւ այդ պրոցեսը ստեղության 2023 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներից է կտրուկ աճ արձանագրել, այստեղ եւս ձեր պնդումը սխալ է, իսկ ինչ վերաբերվում է հովանավորչության եւ իշխանամերձ շրջանակներին, նորից ինձ համար խիստ անհասկանալի է, եթե ճիշտ է, դուք նախկինում եղել եք սոցիալ նախարարի տեղակալ եւ միգուցե ձեզ համար դա շատ հասկանալի եւ հոգեհարազատ գործընթաց է, ինձ համար դա անհասկանալի է, չգիտեմ դա ինչպես է տեղի ունենում, ով կարող է դա անել եւ դա ինչպես են անում։ Եվ ընդ որում անհասկանալի եւ մեզ խորթ, ինձ համար խորթ, մեզ խորթ արտահայտություններ, գործողություններ եւ նմանատիպ իրավիճակներ չնկարագրեք, որովհետեւ մենք այդպիսի մեխանիզմների մասին տեղեկություն չունենք։